még a bahóvénk van, vagy a Ale že učekáme. Na korupci jsme máme, když jsme na začátku zaměňovali na chalce. Korupci jsme máme, nebo zájem mám kudumě, ten kým na kudu dinuje, mrtvičné, že na kudu kudy bášku. Jsme máme, nebo zájem tedy mnitkom, šata čekáme, že máme, nebo že tady máme, ale jsme bez toho, že jsme na vědě. Արդնվազն այս ու որ չապտում, ումարած էլի եթե արդյունովորդ տեսանք երուսնայինք, չեն լինի նաև հայրության շարվում տակասով հաշտումել պետականքորի ուզ Thank you.
ուղղությունը ես բայի դրությամբ չկարողացա ասած։ Աննախարարս պոլիկլինիկաների հարցը քաղաքական քաղաքական եւ հաշտանական դեպքերի նորմալ կարողություն չի պատկում մարդկանց ուսումնական միտքը շատ առումներն են ապահովում։ Նկատի ունեք շենքային պայմանները։ Տեսեք։ Այդ առողջապահությունը առողջապահությունը ունի իներցիայով շատ արդեր հասնում երբեք երկարություն չի որը սկսած ամենաբարձրի վերջացած ամենախաչը յուղապետարանով քաղաքապետարանով մարզպետարանով եւ բանակցություն մեր խնդիրը փիլիսոփայություն առողջապահությունը դիտել որպես 4 կարևորագույն եւ 4 կարևորագույն դրություն իսկ եթե վերցնենք պաշտպանություն արտաքին գործեր սոցիալական ապահովություն ես հաստատ 4-րդը կդառնա առողջապահությունը այսինքն եթե ասենք օրինակ X պոլիկլինիկա ինչ-որ շենքը պետք է վերանորոգի, միգուցե դա մի զանգով կամ մի կառավարության որոշումով, մի հարցազրույցով լուծվի, բայց դա համակարգային չի լուծվում։ Ինչ են դա ասում, որտեղ եւ փիլիսոփայություն, օրինակ նույն թեմական, նույն պատմությունները օրինակ ինչ-որ մի փողոց առնվազն ներկեն, թե մի հատ պոլիկլինիկա վերանորոգեն, պետք է երեւ հավանաբար ընտրեն երկրորդ տարբերակը, ոչ թե առաջին նաեւ առաջինը դառնալու։ Այս դեպքում դա շարժվեց եւ հարցերը դուրսվեն, պլյուս պետք է փորձեն որ քաղաքական համակարգը ունի սովետական համակարգը։ Եվ թե ցարցային դաշտի շնորհիվ, թե իրավական ակտերի համակարգով պետք է ինչ ծառայի բարձրացնել վերակազմող դիմասը։ Եվ որ մենք հնարավորություն ունենք համատական բժիշկ դերան համատական բժիշկ սեփական գնահատչություն ցանկանալով իր մեկ միջոցով գրասենը որը մտածում եմ դեպի գործող աճը դրանից շատ վտանգություն ունենալով ուղղեն նման ոչ թե քաղաքականի մանրի որը հարցը ստիքան դրոցի է ճամային եկեք մտենք այն ապա գործածային դաշտ մենք շատ հաճախ տեսնում ենք հակառակը երբ օտեղական մարդը ոչ ընդդեմ ցին ունենալով երաժշտ չնշանակ մենք ճանովն ենք սպառվելու այդ համակարգի համակարգի շատ լավ սկսվել է բայց հետո դադարեց ու դրա վառ ապացույցն է գյուղերում համակարգի ճշտության ինստիտուտի լավ հաշվապահանքը սկսած թե շենքային պայմաններից թե բժշկի աշխատավարձի ամենամեծ ընդհանուր բժշկի աշխատավարձը կարող է ապահովել մի իսկ Երևանի օրինակի աշխատավարձը կարող է հավանաբար ապահովել ցանոթ եմ շատ լավ, Պաթունյան Լևոնյան ավտոնոմ չի սկսել ծրագիրը, այդ ծրագիրը սկսվել է 2000-ականի սկզբից, հետո մենք միացել ենք շրջապատի դեմ պայքարի շրջանային կոնֆերանսին, իդեպ լինելով առաջատար երկրներից մեկը։ Ունենալով ճիշտ ճարտարապետություն, հասարակական կարծիքի վրա լավ ապացույցն է ծառայել, պարզապես մի 5-ից 5 գից 6 տարի կարծես թե նորացան է մատուցվել այդ ուղղությունը։ Լևոն Ալթունյանի պաշտոնավարման շրջանը պարզապես համընկավ այդ այսպես ասած մեր պարտավորությունների ու մեր ցանկությունների վերադարձման հետ։ Այնի չեմ անձնավորում բացարձակ, համարում եմ, որ հակասրահային քաղաքականությունը երկրի առողջապահության ու քաղաքականության կառավարումներից մեկի կանխարգելիչ, որովհետեւ գիտենք, որ կանխարգելը դա միշտ ավելի հեշտ է, ժամը կյանքի որակը, որը քան թե բուժումը արդեն ոչնչացած է բոլորների, դա ասեմ ես անընդհատ չեմ տեսնում։ Բայց ոլես ստուգանքներ են այդտեղ մեծ չափով, որը քննադատության ստուգանքների մասով միշտ ասել եմ, այլ ասեմ, ստուգանքները պետք է լինեն կանխարգելիչ։ Եթե մենք ուզում ենք ունենալ օրինակ ոսկի ստորերման 5000 դրամ ստուգանք, որ ամեն անգամ տրվելուց 5000 դրամ պատրաստ վճարենք ու շարունակենք միշտ տրվել, դեռ չունենալ հնարավորություն ստուգանք։ Չափերի մասով իհարկե օրենքը ազգային ժողովի չի մտածում, արդեն փոխվում է, ես չեմ չգիտեմ երբ կմտնի անկեղծ ասած մենք դրանից չենք ծածել, բայց երբ որ կմտնի, վերանալու ամեն ինչ ինչ-որ ուզում է հասարակությանը, մասնագիտական շրջանակների պատգամավորների սկսած ընդհանրից վերջացած օրենքը։ Դուք կարելի է նվազել, անհրաժեշտություն տեսնում եք նվազել գնահատական ինքնիսին է։
պետք է լինի հանրային կոնսենսուս։ Օրինակ, օրինակ 50,000 դրամը բավարար է, որ ինչ որ մեկը արդեն վարում չծխի։ Եթե հանրային կոնսենսուսը կա, ուրեմն բավարար է։ Եթե կարծում եք, որ 10,000 դրամները բավարար որ չծխի, ուրեմն 10,000 դրամ։ Ես ճիշտ ասած, հասարակի մասնական կարծիք։ Նախ դուք հավանաբար ասում եք ծխողներն անհաջողակ են։ Ես պարտադիր վիճական ուղական պատասխանատվությունը հանդեմ է, այսինքն որ ուժի մեջ է, ուժի մեջ։ Միաթոթը նախորդական կարծիք։ Ես ասացի, ես ասացի, ուղանքը ուզում եք թիվ ասա։ Ոստի ոսա։ Տարբեր ուղանքներ կա, սկսած 20-30,000 դրամից մինչև 100,000 դրամ, ասենք որ մենք հիմնականի համար միշտ եկեք ֆիքսել։ Ուղանքները նրա համար չեն, ոնց որ այսօր պարոն Վաշենը ասաց, որ սուբյեկտը քաղաքացին չպետք է լինի ուղանքի օբյեկտ, ծերյալի քաղաքացին համար չպես ենք ասաց։ Հակառակը, մենք պետք է քաղաքացին խնդրենք, որ օրինակ կա արքել ինչ-որ բան չանելու, նա այդ արքելին ենթարկվի, քանի որ այդ արքելը ոգում է հանրային շահերից։ Բայց միևնույն ժամանակ դնենք արքելը խախտելու պատասխանատվության միջոց, դա կլինի նկատողությունը ուղղանքը, շատ ուրիշ հարցերում քրական պատասխանատվությունը եւ որ քրական հարցերում, որպեսզի նա դա չան, ոչ թե ասենք եթե ուղղանքները այնքան ցածր դնեն, որ ով ուզենա խախտի, ու այդ ուղղանքը մուծի։ Որքե ուղղանքները չափ դերը շատ մեծ։ Ես այդ հարցին երևի արդեն պատասխանեցի։